ավելի քան 10 հայ եւ հայության բարեկամ աշխարհաճանաչ արվեստագետներ մի ու գես ժամ ելույթ ունեցան եւ հայ երաժշտության ժամփով իրենց բոկի ցայնը բարձրացուցին ավելի քան 500 հայրենիներու ներկայությամբ եւ հարկեցին հիշատակը անցնող օրերուն ադակված մեր հերոսներուն ու խոնարեցանք մինչ այս օրս մինչ այս պահը սահմանին կանգնած մեր զինվորներու սխրակորձություններուն արչեւ այդտեղ հստակորեն կբահանջեինք արցախի միջազգային ճանաչումը եւ այստեղ ուզեմ դարձյալ ընդգծել որ մեր վերջին օրերու աշխատանքները արդեն նոր փուլ տեվագոխած են այն իմաստով, որ սկսած ենք հստակ պահանջ ներկայացնել Ավստրիո գողմե ճանչնալու Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը եւ Արցախի անկախության ճանաչումը։ Համայնքը մեծ ծույց մկազմագերպեց եւ մոտավորապես 1100 տիներով Հելդեն Պլացի մեջ եւ վարչապետարանին դիմաց փողոցի ծույց մկազմագերպեցին եւ փորձեցինք մեր փողոցի ցայնը բարձրացնել միջոցին դարձյալ այդտեղ անցնախումբը գազմագերբած էր որպես մարտահրավերական մեկ միջոցառում արյան դվչության մի երեգո let's donate blood to stop the blood խորակրով մենք ամենքնով մեր բոլոր արիտներուն գշեշտենք նվիրատվության անհրաժեշտությունը, որ մեր հայրենագիտները անմիջականորեն դրամ նվիրեն համահայկական հիմնադրամին եւ կամ 1000 պլաս հիմնադրամին եւ պետք է ասել, որ եկեղեցվո գլխավորությամբ համայնքային վարչության արդեն բավական գումար հավաքված էր եւ փոխանցված անոր կողքին համահայկական հիմնադրամի Ավստրիո մասնաճյուղը դարձյալ դրամահավաք ձեռնարկեց եւ իմ դեպքություններով մոտավորապես 150,000 եվրո փոխանցվեցավ։ Վերջին երկու միջոցառումները, որոնց վրա աշխատեցանք եւ դակավին աշխատինք, առաջինը Ավստրիո խորհրդարանին գողմե այդ պանացեվի ընդունումներ, որ խստ օրենտադաբարտեց Թուրքիո ներգրավվածությունը, բադերազմին վերջ տալու գոչըրավ, ինչպես նաև գողմերը պանակցության հրավիրեց Վիեննայի մեջ, ինչպես որ անցյալին դեր ունեցած է։ Եվ հույսով ենք, որ այդ աշխատանքը կշարունակվի եւ Ավստրիո քաղաքական իշխանությունները հատկապես արդախին գործոս նախարարության ժամկով կշարունակեն հավելյալ ջնշում փանեցնել Թուրքիա եւ Ադրբեջանի վրա։ Պատմությունը ինքնին կգրկնե 100 տարի յետք եւ մենք իրավունք ունենք այդ օրերու մեր գործած սխալները անգամ եւս գրկնելու։ Մենք օրհասական ճակատագրական ժամանակահատվածի մարջև գտնվինք, որ ամբողջ հայոց պատմության ընթացքը կգրնապոխվի։ Հետևաբար մենք ուրիշ այլընտրանք չունենք, քան համախմբված միասնականորեն մեր պայքարը շարունակելու եւ ամբողջ աշխարհին ցույց տալու, որ այս խնդիրը համամարտկային խնդիր է։